Իտալիայում համավարակի սկզբից մահը տվիք 24 ժամյա ամենացածր ցուցանիշն է գրանցվել, երկրում արդեն թույլատրում են եկեղեցական արարողությունները։ Կառավարությունը մտադիր է հունիսից բացել սահմանները։ Իսպանիան ևս թույլատրում է սահմանափակումները, սակայն հազարավոր բնակիչներ արդեն զգում են տնտեսական ճգնաժամի ազդեցությունը։ Մադրիդի փողոցներում սնունդ ստանալու հերթեր են։ Ես կառավարությունից օգնություն պետք է ստանայի, բայց ծառայությունը գերծանրաբեռնված է եւ իմ դիմումը դեռ չեն ընդունել։ Տանվարձը չեմ կարողանում վճարել գումարած սնունդն ու մյուս ծախսերը։ Դանիայում այսուհետև ցանկացած չափահաս քաղաքացի նույնիսկ ախտանշանների բացակայության դեպքում կարող է թեստավորվել։ Կառավարությունը որոշել է massայական թեստավորում անել, նպատակը վարակի փոքր օջախների առաջացումից եւ տարածումից խուսափելն է։ Եվրոպայի տնտեսությունը փրկելու համատեղ ծրագիր են առաջարկել Ֆրանսիան և Գերմանիան։ 500 միլիարդ եվրո ծավալով տնտեսության վերականգնման հիմնադրամն ըստ Գերմանիայի կանցլերի հնարավոր կլինի գործարկել Եվրամիության բոլոր երկրների աջակցության դեպքում։ Europa muss zusammenstehen und deshalb Կորոնավիրուսի համավարակն ամենածանր ճգնաժամն է Եվրամիության պատմության մեջ, պետք է արագ վերականգնել տնտեսությունը։ Մենք ցանկանում ենք սեղմ ժամկետում ստեղծել 500 միլիարդ եվրո ծավալով հիմնադրամ, որը Եվրամիության բյուջեի միջոցները կհատկացնի առավել տուժած շրջաններին։ Չիլիի փողոցներում հազարավոր մարդիկ բողոքում են սոցիալական ծանր պայմանների դեմ, շատերի համար նույնիսկ սնունդ գնելն է դժվար։ Համավարակի հետևանքով երկրում տնտեսական առանց այդ էլ բարդ իրավիճակն ավելի է խորացել։ Նախագահը լուծումներ է խոստանում, բնակիչներն էլ զգուշացնում են, որ նույնիսկ մեկ շաբաթն իրենց համար բախտորոշ կլինի։ Կրկնում եմ, որ ժամանակ է պետք, մենք ամեն ինչ անում ենք, որ եկող շաբաթ մի քանի հազար մարդու ապահովենք սննդով։ Ճգնաժամային պատկեր է նաև լատինամերիկյան մեկ այլ երկրում՝ Բրազիլիայում։ Մեկ տարբերությամբ այստեղ երկրի նախագահը աջակցում է ցուցարներին և միացել է բողոքի ակցիային։ Սա ժողովրդավարության դրսևորում է։ Ես հպարտ եմ, կառավարությունն ամեն կերպ օգնում է վարակակիրներին, մենք վստահ ենք, որ այս ամենը շուտով կավարտվի։ Եվ Ռուսաստան, որտեղ վարակակիրների թիվը հասնում է 300 հազարի, մահաթիվը 3000-ի։ Համավարակի սկզբից ի վեր Ռուսաստանում կորոնավիրուսից մահացել է 189 բուժ աշխատող, 76000 մարդ բուժվել է, ապաքինվել է նաև Ռուսաստանի վարչապետ Միխայել Միշուստինը։ Նա վերադարձել է պարտականությունների կատարմանը։ Նանե Մանուկյան, ժամը լրատվական։